Պիլիվեցին տեղի կունենա Հայաստանում երբևէ իրականացվող իր ձևաչափով առաջին բիզնես նետվորքինգ իրադարձությունը, LinkedIn Local Event-ը։ Միջոցառումը միավորելու է բիզնես համայնքը ստեղծելու նոր կապեր և հնարավորություններ։ LinkedIn Local Երևանը տեղի է ունենալու Altezza by Armenian Helicopters ուղաթիռների անգարում։ Ովքեր միացել են այս պահին գործարար Ալիքին, ես ողջունում եմ ձեզ, մեզ լսողներ և դիտողներ, սա թարմ ուղեղով զրույցն է և մեր տաղավարում է հանրային գործիչ Արփի Թոփչյանը, ողջույն Արփիջան։ Բարև ձեզ։ Ուրախ եմ, որ դուք այսօր մեր տաղավարում եք, օրը նշանակալի է, այսօր ապրիլի 2-ն է, 8 տարի է անցել արդեն ապրիլյանի դեպքերից, ես համացանցում այլևս չեմ տեսնում այն հուշերը պտտվող անընդհատ այն մտահոգությունները, որ կային 16 թվականին, 17 թվականին, 18 թվականին, այդ ցավը, որ կար իրականում հանրության մեջ, ու դրանից հետո կարծես թե մենք փորձեցինք հաղթանակ անվանել 18 թվականին, ինչ կատարվեց մեզ հետ, հետո երբ 20 թվականը եկավ, 20 թվականին հասկացանք, որ 18 թվականն էլ հաղթանակ չէր, ու տպավորություն է իմ մոտ առաջանում, որ մենք պարտությունների մեջ փորձում ենք ինչ-որ մի պարտությունը մոտեցնել հաղթանակին ու համարել, որ սա էր հաղթանակը մեր։ Այս 30 տարվա ընթացքում ինչ է փոխվել հաղթանակների իմաստով։ Մի քիչ շատ լայն ստացվեց հարցը, եկեք ապրիլյանից սկսենք, հետո գնանք արդեն հաղթանակի իմաստով։ Իրականում հարցը լայն ստացվեց, բայց կարծում եմ ճիշտ հարց էր, որովհետև ապրիլյանը ընդամենը այս 30-ամյա Հայաստանի հայկական պետության համար պայքարի, հայկական քաղաքական գործենի համար մղվող պատերազմի մի փուլն էր միայն։ Մենք առհասարակ սովորություն ունենք մեր գործերը կիսատ թողել, մեր պատմությունը բազմաթիվ վկայություններ ունի։ Այնպես ինչպես մենք 1994 թվականին կիսատ թողած պատերազմը կոչեցինք հաղթանակ ու տարիներ շարունակ մսխեցինք այդ ճակատամարտում շահածը, ձեռք բերածը, ավելին չգնահատեցինք այն նոր ճարտարապետությունը, որը մեր այդ ճակատամարտում շահած հաղթանակը մեզ համար ստեղծել էր, ու իսկ մեր ռազմաքաղաքական էլիտան այն բեռ համարելով փորձեց 20-ից ավել տարիներ շարունակ դեգրադացնելով մեր հանրությանը, ներարկելով այդ արցախցի, հայաստանցի բաժանարար թույնը, ներարկելով այդ այսպես կոչված կեղծ միջազգային իրավունքի թեզերը, որի փր դա հայկական հող չէ, և այլն, բոլորս քաջատեղյակ ենք այդ տարիներ շարունակ տարվող հակահայկական քարոշչությանը, ի վերջո այդ ամենը բերեց նրան, որ 2020 թվականին մենք վերջնականապես մսխեցինք 1992-94 թվականների պատերազմի առաջին փուլում անասելի ջանքերի գնով ձեռք բերված այդ հաղթանակը։ Ապրիլյանը ընդամենը առաջի զանգն էր, հասկացող մարդկանց համար վաղուց պարզ էր, միջև ապրիլյանն էր պարզ էր, թե իրադարձություններն ինչ ուղղությամբ են գնում և այդ ամենը ինչի է հանգեցնելու, բայց պիտի անկեղծ ասեմ, որ կար այն ժամանակ դեռևս հույս, որ պատերազմը կդառնա այն ահազանգը, որը կստիպի սթափվել։ Եվ ըստ էության ապրիլյանը այդ առումով բավականին լավ հնարավորություն էր, եթե մենք սթափվեինք և ճիշտ վերագնահատումներ անեինք։ Եվ հասկանայինք, որ այդ 22 տարիների 94 թվականից հետո, որոնք մսխվել են, արդեն սպառվել են, ու եթե համապատասխան եզրահանգումներ չանենք և երկիրը չպատրաստենք անխուս ապելի պատերազմին, հետևանքները շատ ավելի աղետալի են լինելու, և ցավոք սրտի այդ վերագնահատումները չարվեցին, եղավ այն, ինչ որ եղավ, ու իրականության մեջ ապրիլյանից դեռևս հնչեցվեց Սերժ Սարգսյանի, Հայաստանի Հանրապետության նախագահի շուրթերով, այն թեզը, որ այդ 800 հեկտարը, որ դուք կորցրել եք, ում կյանքի գնով եք պատրաստում հետ բերել։ Այսինքն այդ կեղծ թեզը, հողը տալ կամ հողը թողնել ճնամու ձեռքում իբրև թե զոհերից խուսափելու համար, դա նոր չէ։ Ուղղակի դա շատ ավելի կատարելագործվեց, շատ ավելի այլանդակերպավորում ստացավ արդեն ներկայ իշխանությունների, այսպես ասեմ, ձեռքերում և խոսույթում, և ամեն օր մեխվում է մեր ուղեղներում։ Արդեն հողից ազատվել են, մեծ հաջողությամբ տալիս են, և նրանց զանգվածների կողմից ուղղորդված, չասեմ զանգվածների, ավելի շուտ աշխատող մարդկանց մոտ արդեն ուրիշ թեզեր են հայտ երկել, ում երեխաների կյանքի գնով եք արժանապատվություն ուզում։ Դա նաև նրանից է գալիս, Արփի ջան, որ միշտ բանակում անարդարություն է եղել, այսինքն
միշտ խավերի տարբերություն, թե ովքեր պիտի բանակում ծառայեն, եթե այսպես սոցիալական կարգավիճակը լավն է, բարձր է, ուրեմն իրենք իրավունք ունեն այդ պարտականությունից, պարտավորությունից հրաժարվելու։ Արդյոք դա էլ է պատճառ դարձել, որ մարդիկ այսօր կարողանում են շրջվել ու ասել ում երեխաների հաշվին, ում որդիների հաշվին։ Որովհետև իրականում մեծամասնությունը, ովքեր որ այս հողի համար ամեն ինչ տվել են իրենց ծավակներին, տվել են իրենց երիտասարդ տարիները, իրենց երիտասարդությունը, իրենց առողջությունը, իրենց կյանքը, նրանք երբեք նմանխոսություն չեն բարձրացնում, որովհետև նրանք շատ լավ գիտեն, թե հանուն ինչ են իրենք այդ զրկանքները կրել։ Մեծամասնությունը, որ այդպես մեծ-մեծ խոսում է, իրականում նրանք դասալիքներ են, և իրապես իր ընկերների մահը տեսած մարդը երբևէ նման բան չի ասի, որտեղ նա շատ լավ գիտի այդ հողի արժեքը և նա շատ լավ գիտի երկրի արժեքը։ Անարդարություն կա ամենտեղ։ Ես համաձայն եմ, որ սոցիալական անարդարությունը և այդ շերտավորումը ևս որոշակի դերակատարում ունեցել է, բայց ես վստահ եմ, որ դա կարևոր չի, այսպես ասեմ, վճռական չի եղել։ Պատասխանատվության հարցում ամեն դեպքում վճռական եղել է այն, որ մենք սեփական հողի, սեփական երկրի արժեքը չենք հասկանում, մենք պետականության արժեքը չենք հասկանում, մենք չենք ուզում զոհաբերել սեփական երկրի համար, բայց անչափ շռայլ ենք օտարների համար զոհաբերություններում։ Մենք միջև օրը շահարկում ենք 2020 թվականին Արցախի համար տված 5000 զոհերը, բայց ես չեմ տեսել նույն սոցիալական ցանցերում խոսույթ, որտեղ կշահարկվեն, ասենք, ռուս-ուկրաինական պատերազմում հայերի կորուստները։ Մենք միջև օրը շահարկում ենք Արցախի համար 92-94, Արցախի համար, չէ՞, եկեք ճիշտ ասենք, Հայաստանի համար, որովհետև դա Արցախի հարց չէր առանձին, և այսօր շատերը ցավոք սրտի այսքան ծանր գնով ստիպված են լինում դա հասկանալ։ Դա Հայաստան պետության հայկական քաղաքական գործոնի լինել չլինելու հարցն է, և մենք այդ հարցը տապալել ենք։ Միգուցե մեր հանրությունը պատրաստ չէր անկախության, որովհետև մինչ օրս էլ ես շատ եմ հանդիպում մարդկանց, ովքեր ասում են սովետի ժամանակ լավ էր։ Ի՞նչն էր լավ սովետի ժամանակ։ Իրականում ուրիշի հույսին ապրելը և ուրիշի թելադրանքով ապրելը, ես դրանից հետևություն եմ անում, որ իսկապես մեր հանրությունը կրթական մակարդակը այնքան բավարար չէր, որ գիտակցել, որ անկախ լինելը իրականում հեշտ բան չի ու անկախության համար պայքար տանել է պետք։ Եկեք մի քիչ հակադարձեմ, որովհետև Հայաստանի Արցախյան պատերազմում հաղթանակ տարավ Սովետում դաստիարակություն ստացած սերունդ։ Այսինքն ամբողջ ավին չէ, բնականաբար այդ խոսույթներին ես ևս քաջատեղյակ եմ, բայց այդպիսի պայմաններում մի որոշակի շերտեր ստեղծվելով շատ լավ գիտակցում էր պայքարի սեփական պետության արժեքը, և նրանց ուսերին ընկավ հիմնական բեռը, և նրանք կարողացան այդ ֆիզիկական հաղթանակը կերտել։ Իսկ այսպես կոչված անկախության սերունդը փայլուն կերպով տապալեց այդ գործը։ Այսինքն, այո, հետևողական դեգրադացիա է տեղի ունեցել, բայց դա ներքին արժանապատվության, ներքին սեփական ճակատագրին տեր կանգնելու կամքի պակաս է։ Իրականում դա ունի խորքային պատճառներ, և դա ունի պատմական պատճառներ, ինչու ենք մենք այդպիսին, որովհետև առնվազն վերջին 1000 տարվա ընթացքում մեզ մատուցվել է այն թեզը, որ հայեր ինքնուրույն պետություն ունենալ չեն կարող, և պիտի գտնեն բարեգութ քրիստոնյա մի իշխան, որը հանձ կառնի հայերին պաշտպանելու գործը։ Այդ թեզը չափից դուրս ուժեղ է մտցվել մեր ուղեղներում, դա մի քանի 100 տարվա չէ, դա առնվազն 1000, եթե ոչ ավելի տարվա պատմություն ունի, և ցավոք սրտի դրանից ազատվելը չափազանց բարդ գործ է, ինչու, որովհետև սեփական պետականության արժեքը գիտակցող, անկախության ազատ ապրելու արժեքը գիտակցող շերտը մեզանում մի շատ նոսր է եղել, և վճռական պահերին, երբ եղել է ազգի լինել չլինելու հարցը, այդ շերտն է եղել առաջնագծում, այդ շերտն է փաստացի ֆիզիկապես իր կյանքի գնով պաշտպանել, շանս տվել պատմական ասպարեզից չհեռանալու, բայց բավարար չի եղել դրանից հետո պետությունը կամ առհասարակ հայ ազգի ճակատագիր իր ձեռքը վերցնելու, և արդյունքում ստացվել այնպես, որ անկախության, պայքարի, վճռական այդ մարտիկները, այդ շերտը կրող, և դա տեղ ունեցավ նաև առաջին Արցախյանի ժամանակ, նրանք մնացին մարտի դաշտում, իսկ նրանք, ովքեր քաղաքական և ռազմական, նրանց այսպես կոչված գործը շարունակողներն իրականում ոչ կամքի, ոչ անկախության և ոչ էլ հայկական պետականության գաղափարները կրողներ էին։ Հատուկ են դանձիկ կային, բայց նրանք հաջողությամբ դուրս մղվեցին ասպարեզից, կամ ֆիզիկապես չեզոքացվեցին, կամ այլ տարբերակներով, ու արդյունքում հայերին համոզվեցին, որ իրենց պետությունը պետք չէ։ Բայց մի վատ նորություն ունեմ բոլորի համար, ովքեր որ կարծում են, որ կարելի է աշխարհի ցանկացած այն կյունում հանգիստ ապրել, ես դա մի քանի անգամ եմ ասել, և դա նորություն չէ, դա առհասարակ հայտնի փաստ է, ոչ ոք չի կարող փախչել իր էթնիկ ծագումից։
անգամ եթե հրաժարվի, կարող է ամենաբարձր գոռալ, մեկ է, դու չես որոշում, աշխարհը քեզ ընկալում է այդպիսին։ Եթե Հայաստան այսօր նվաստացված է, Հայաստանը այսօր պարտված է, եւ Հայաստան այսօր խայտարակ ձևով է իրեն պահում, իր վերնախավի պատճառով այսպես կոչված, դրա հետևանքները բոլորս ենք կրելու։ Որտեղ աշխարհի ցանկացած անկյունում մեզ նայելու են հեգնանքով, մատով ցույց են տալու եւ ասելու են, իհարկե, եւ ասելու են, որ սրանք այն մարդիկ են, ովքեր կանգնեցին եւ տեսան, թե ինչպես են իրենց եղբայրներին, քույրերին փաստացի թողեցին մենմենակ։ Կանգնեցին եւ տեսան, ու որևէ բան չարեցին։ Արդյունքում իրականում հիմա շատ ավելի խայտառակ վիճակ է, քան նույնիսկ ցեղասպանության ժամանակ, որովհետև եթե մենք միջև օրս մեզ արդարացնում ենք, իհարկե ցեղասպանությունը որևէ արդարացում չունի, դա հայկական վերնախավի հավկուրության, տգիտության եւ առհասարակ այդ ամենի հետևանքն է, որ չհասկացան, թե պրոցեսներն ուր են տանում եւ որ ժողովրդի պետք է պատրաստել ինքնապաշտպանության եւ առհասարակ 20-րդ դարի դարաշրջին չդրվեց ազգային պետություն ստեղծելու այդ քաղաքական նախագիծը։ Արդյունքում կորցրեցինք ամեն ինչ, բայց եթե այսօր նույնիսկ այդ կեղծ արդարացումը կա, որ ցեղասպանության տեղի ունեցավ, որովհետեւ մենք հայկական պետություն չկար, 21-րդ դարում ցեղասպանություն տեղի ունեցավ հայկական պետության գոյության պայմաններում, հայկական բանակի գոյության պայմաններում, որովհետև ցեղասպանությունը դա միայն ֆիզիկական ոչնչացումը չէ, լրության ներքո, այո, հայացքի ներքո, հայոց բանակի, հայ ժողովրդի, եւ 92-94 թվականներին կամ 90-91-94-ին ինչ ադրադառնանք, գիտեք, երբ որ Գետաշենում կատարվում էր ուղագործողությունը, երբ որ ռուսական բանակը ադրբեջանցիների հետ, թուրքերի հետ հայաթափում էին հայկական գյուղերը, Հայաստանից գնացին մարդիկ, եւ Թաթուլ Կրպեյանը, երբ որ գնաց, ասեց, ես չեմ իջնի Երևանում եւ չեմ ասի Գետաշենը հանձնեցինք, ու մենք դրա հաշվին հաղթեցինք, որտեղ կային մարդիկ, ովքեր ասում էին եւ ովքեր միջև վերջ իրենց ասածին տեր էին կանգնում։ Իսկ կարող են համոզել հիմա, պայմաններն ուրիշ են, հասկանում եմ, տեխնոլոգիական եւ այլն եւ այլն մնացած, բայց միևնույն է, դա որոշիչ չէ, որոշիչը կամքի գործոն է, դու մի հանրություն ես, ով պատրաստ է կանգնել ու տեսնել, թե ինչպես են իր մտերմին ոչնչացնում, թե դու պատրաստ ես կռվի մեջ մտնել, անկախ որևէ բան հաշվի չառնելով, որտեղ հանրապետության կռվի մեջ դու այլ ընտրանք չունես։ Մենք ցույց տվեցինք, որ մենք մի հանրություն ենք, որ շատ հանգիստ կարող է կանգնել նայել, թե իր ազգակցի հետ ինչ են անում։ Եվ եթե մենք դա հանդուրժել ենք Արցախցու հետ, հանդեպ մենք դա հանդուրժել ենք, պատրաստ ենք հանդուրժել Տավուշցու, հանդեպ Սյունեցու, հանդեպ, եւ ամեն անգամ մի արդարացում գտնել։ Ժամանակին երևի դաստիարակությունն է, որ թույլ չի տվել թուլանալու։ Այսօր ի՞նչն է, որ թույլ է տվել, կամ ով է, ովքեր են, որ մեզ թույլ են տվել այսքան թույլ լինել։ Արժեհամակարգի համատարած դեգրադացիա, երբ որ ֆիզիկական գոյությունը համարվում է ամենակարևորը, երբ որ չկա գաղափար, չկա արժեք, չկա մի բան, հանուն որի կարելի է սեփական կյանքը վտանգել։ Գիտեք, մարդը, ով նայում է, թե ինչպես են իր եղբորը անպատիժ կերպով ծեծում, նա իրենց որևէ արժեք չի ներկայացնում, նա նույն ձևով դավաճանելու է իր ծնողին, դավաճանելու է իր կնոջը, դավաճանելու է իր երեխաներին, որովհետև նա ուղղակի վախկոտ է, որովհետև կան, դա նույնիսկ կենսաբանական մակարդակում ազորության նշան է, կեղծ արդարացում է, ուղղակի կեղծ արդարացում է, իբրև թե Հայաստանի Հանրապետությանը պատերազմի մեջ չներքաշելու համար, դա մեծագույն անպատվություն էր, մենք դավաճանեցինք արցախցիներին եւ շարունակելու ենք դա անել Արցախի հայության, այսպես ասեմ, չեմ սիրում առանձնացնել, մնացածի հանդեպ։ Ուղղակի ուզում եմ հիշեցնել, որ նորություն չէ, առհասարակ դաշտավայրի եւ լեռնային բնակիչները մի քիչ ուրիշ հոգեկերտվածք ունեն, բայց 1918 թվականին, երբ որ թուրքերը Երևան էին մտնում, Սարդարապատ էին հասել, այդ նույն Արցախի հայության հեծելազորը եւ ոչ միայն, այսինքն մարդիկ չէին նայում, դա Երևանին ա վտանգ սպանում, հասկանում էին, որ երկիրը մեկն է։ Մենք դա չհասկացանք, ու ցավոք սրտի դրա հետևանքները դեռ չափից դուրս երկար են կրելու։ Արդարացումներ շատ կան, ես էլ եմ ընդունում, դրա թիվ մեկ պատասխանատուն ռազմաքաղաքական վերնախավն է, թե ներկա, թե նախկին, մարդիկ, ովքեր ունեն ռեսուրսներ, մարդիկ, ովքեր պիտի դա անեին, բայց փաստացի նրանք սպասարկում են օտարշահեր, մի մասը վախկոտ է, մեծ մասը սպասարկում է, բայց միևնույն է, դա դրա հետևանքը, դրա պատասխանը տալու են բոլորս, եւ ցավոք սրտի չէի ասի, որ այս թե 20 թվականից հետո, թե 23 թվականից հետո համապատասխան վերագնահատումներ են արվել եւ համապատասխան գիտակցություն է եկել, որովհետեւ մենք շարունակում ենք նոր հեծանիվ հորինել, ու պարզ այն ճշմարտությունը, որ երկրի ներքին արտաքին անվտանգությունը, երկրի ներքին արտաքին քաղաքականությունը դա առհասարակ քաղաքական կատեգորիա է, եւ երկրում իրավիճակ փոխելու համար պետք է քաղաքական օրակարգ առաջ քաշել եւ դրանով զբաղվել։ Ոչ, մենք դրանով չենք զբաղվում, յուրաքանչյուրս գտել ենք
իր համար հարմար մի տեղ, կոմֆորտ զոնա, եւ համարում ենք, որ պայքարում ենք երկրի համար, եւ որ այդ ջանքերի օգտակար գործողության գործակիցը չափազանց ցածր է։ Երբ դուք ասացիք, որ մենք դա վաճանեցինք արցախցիներին, վերջերս այս տաղավարում հյուր ունեի, չեմ ցանկանա անուն նշել, նա ասաց, որ արցախցիները չպայքարեցին, չնայած որ ես հակադարձեցի, նշելով, որ ամեն դեպքում ես հիշում եմ, զանգում էի այդ մարդկանց, նրանք երկար ժամանակ բլոկադայի մեջ եղան, անասելի վատ պայմաններում, հետո կորուստների գնով ամեն ինչ արեցին, որ բանը չհասնի Արցախը հանձնելուն, բայց ինձ կրկին հակադարձեցին, որ նրանք սպասում էին Արցախի ղեկավարների արձագանքին և որոշմանը։ Դուք արդյոք այդ տեսակետի հետ համաձայն եք, որ արցախցիները ինչ-որ մեկին սպասում էին և պայքարը իրականում լիարժեք պայքար չի եղել։ Դա մնական է, որ նրանք սպասում էին, որովհետև պատերազմի ժամանակ գործողություններն ուղղորդում է ղեկավարությունը, վերնախավ ռազմաքաղաքական ղեկավարությունը, դա բնական է։ Եվ ես չեմ ասի մեղադրել, եթե ի վիճակի լինեինք թեկուս Արցախում այլընտրանքային քաղաքական օրակարգ գեներացնել, որոնք ՀԿԿ հակադարձային եւ համապատասխան գործողությունների միջոցով իրեն ձեռքը կվերցնեին Արցախում իրադարձությունների ղեկավարում, գուցե իրավիճակը փոխվեր։ Բայց ելի եմ ասում, նույնն է այդտեղի ունենում, այդ նույն մարդիկ, ովքեր մեղադրում են արցախցիներին, նույնն այսօր տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում, ինչով են նրանք զբաղված։ Այսինքն հարցը նաև պիտի դրվի, որ վաղը, երբ որ Տավուշը, Տավուշի հարցն է դրված, Սյունիքի հարցն է դրված, ինչ մեղադրանքներ են հնչում։ Հենց այդտեղ է հարցը առաջանում, մարդիկ Տավուշում ասում են, մենք պայքարելու ենք, մենք թույլ չենք տալու, որ մեր տունը հանձնեն, մեր հայրենիքը հանձնեն։ Այստեղ երկու հարց առաջանում, Արցախը արդյոք մեր հայրենիքը չէր, և ի՞նչ տարբերություն, ձեր արյունը ավելի կարմիր է, դուք ավելի լավ եք պայքարելու, որտեղ է տարբերությունը Արցախցու, Արցախահայի եւ Տավուշի հայի։ Ես տարանջատում չեմ ուզում։ Որևէ տարբերություն չկա, բացառությամբ պայմանի, որ Արցախում հայության վիճակը շատ ավելի ծանր էր, որովհետեւ իրեն գտնվում էին թուրքական եւ ռուսական զորքերի շրջապակման մեջ եւ կտրված էին Արտաքինաշորից։ Այդ տեսակետի շատ ավելի ծանր էր, իսկ նրանց ամբողջ ղեկավարությունը փաստացի համագործակցում էր ռուսների եւ ռուսների միջոցով թուրքերի հետ։ Այսինքն պայքարի որոշում չկար։ Ցավոք սրտի, դա միայն արցախահայության խնդիրը չի, դա այսօր նույն այստեղ է դրսևորվում, այլընտրանքային պայքարի օրակարգը առաջնորդող քաղաքական օրակարգ ձևակերպող, եւ ձևակերպողներ կարող են լինել, այդ գործը ստանձնող, պատասխանատվությունը ստանձնող չեղա, դա է մեր խնդիրը, եւ դրանում է տարբերությունը 90-ականներից։ Իսկ ի՞նչ պայքար է լինելու Տավուշում, եթե այն լինի։ Դուք օրինակ ո՞նց եք պատկերացնում։ Միակ տարբերակը, որը կարող է բերել իրապես որակական փոփոխությունների եւ կանգնեցնել այդ ընթացքը, բնականաբար դա քաղաքական օրակարգի գեներացիան է։ Այլընտրանքային քաղաքական ուժ, ով իշխանությանը մարտահրավեր կնետի։ Այս կամ այն ճանապարհով։ Եթե չի լուծվում այդ քաղաքական պայքարի օրակարգը, քաղաքական մեր օրակարգ չի բերվում եւ համապատասխան քայլեր չեն ձեռնարկվում, տեղում իհարկե ինքնապաշտպանությունը դա վրոժարական նշանակություն ունի, որովհետև ես չեմ պատկերացնում, անկեղծ ասեմ, մանավանդ Տավուշում, որ ասենք, եթե գյուղացիները մնան եւ որոշեն պայքարել, բայց դա ազնիվ չի, ամբողջ դերը իրենց վրա թողնել, հասկանում եք, դա իրոք ազնիվ չէ, դա ստորություն է, դա մեծագույն ստորություն է բոլորի կողմից, թե իշխանությունների կողմից, թե Երևանում ապրողների կողմից, ովքեր ասում են, որ գյուղացիները թող մնան պայքարեն, եթե իրենք պայքարեն, մենք կգնանք, դա ստորություն է մեծագույն, բայց ասում են, ես չեմ լսել։ Ես ինչո՞ւ եմ լսել։ Շատերից եմ լսել։ Թող մնան պայքարեն, այսինքն եթե տեսնենք, որ այնտեղ ինչ-որ տեղաշարժ ունենում, մենք կմիանանք։ Եթե տեղում լինի, այսինքն առաջին հերթին իրենց հայրենիքն է, տեսեք, առաջին հերթին իրենց տունն է։ Հա, այդ տարանջատումը ցավոք սրտի կա, չկա գիտակցումը, որ իրականում իմ եւ քո չկա։ Ցավոք սրտի Արցախի կորստով էլ այդ գինը չվճարելով անգամ չհասկացանք, բայց որպեսզի խոսքս կիսած չհնչի, տեղում, եթե լինի դիմադրություն ու եթե լինի համառություն, գիտեք, դա կարող է դառնալ այն ճամփաբաժանը, որից այն կողմ, եթե Արցախը չդարձավ, գոնե Տավուշը կարող է դառնալ այն ճամփաբաժանը, եւ ամեն մեկը կնկանգնի հայելու մեջ, կնայի եւ կասի, ես այլևս համենց այն չեմ։ Եվ այդ ժամանակ ուցե իրավիճակ փոխվի։ Բայց եթե Տավուշով էլ մենք չստափվենք, ես չգիտեմ այն կարմիր սահմանը, այն գիծը, այն կոպիտասա ջիղը, որին կպնելով մենք վերջապես կզգանք այդ կորստի ցավը, կհասկանանք, որ բոլորս ենք կործանում եւ ի վերջո որևէ բան կփոխվի։
Nicol Pașinian gândeați-l tavuș, în ce hamar, martcanți aselu vor, iete meng ce hanz neveng, gărkim pate razm gălini, vaheți nelu, kailer sa, în ce hamar e, chitem martcanți de la madruțiun, ne restugelu hamar e, în ce hamar e, es ai țere, e în ce uzum stana, Nicol Pașinian, amenian cam neman, iravijac nește, țere. Nicol Pașinian, pastați iragorsume, tșnam camca, na, aha, becume. Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին նա նաև իր քայլերով ցույց է տալիս, որ ինքը եւ իր ղեկավարած քաղաքական ուժը հրաժարվում են իրենց ամանադրական ֆունկցիաներից այնը պաշտպանել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգությունը եւ սեփականությունը, այսինքն իրենց դուրս են դնում օրենքից եւ նա նաև պնդում է, որ շարունակելու է դա անել հետեւողական։ Նա անկեղծ է։ Նա անկեղծ է եւ որոշել է, որ այդպես պետք է լինի։ Եթե այդպես է տեսնում Հայաստանի ապագան, մենք ինչպես ենք տեսնում։ Արդյոք թույլ ենք տալու այդ մարդուն, որոշի մեր բոլորի եւ ոչ միայն մեր բոլորի, այլ մեր սերունդների ճակատագիրը, որ աշխարհը հավատա, որ հայերը ընդամենը Էրմենի գյավորներ են, գլխի կոր եւ որևէ բանի ընդունակ չեն։ Նա դա այդպես է համարում, իսկ մենք ինչ ենք համարում։ Այդ մարդը փարաստացի պարալիզացնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կամքը տեր կանգնել իրենց իրավունքներին։ Այն մարդիկ, ովքեր այն ուժեր, ովքեր դա թշնամական ուղիղ ակտ է Հայաստանի Հանրապետության դեմ, Հայաստանի քաղաքացիների դեմ։ Եվ դա մի մարդու կողմից է, ով սահմանադրական առումով պիտի դա այդ իրավունքները պաշտպանի։ Եթե մենք ունենայինք գոնե մի քիչ կայացած դատական համակարգ, քրեական գործերը թե սահմանադրությունը խախտելու, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դեմ ահաբեկչական հայտարարություններ անելու հարցով, վաղուց հարուցված կլինեին։ Այդ գործերը հարուցված չեն, ինչը նշանակում է, որ Հայաստանի ուժային կառույցները եւ Հայաստանի դատական համակարգը հավասարչապ պատասխանատվություն են կրում Նիկոլ Փաշինյանի հայտարարությունների, գործողությունների, հետևանքների համար։ Եվ երբ որ մենք այս անդունդից դուրս կգանք, նրանք բոլորը կանգնելու են դատարանի առաջ ու պատասխան են տալու հանցավոր անգործության եւ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը խախտելու համար։ Երբ որ մենք խոսում ենք սահմանադրությունից, մենք մոռանում ենք, որ 2020 թվականի նոյեմբերինից Հայաստանի Հանրապետության սահմանադրություն գոյություն չունի։ Դա խախտվել է Հայաստանի Հանրապետության առաջին դեմքի կողմից եւ հետեւողական այս բոլոր տարիների ընթացքում։ Մարդը փաստացի հայտարարում է, որ ինքը չի կատարել իր պարտականությունները, որտեղ են իրավական համակարգի կողմից ուղված գործողությունները չկան, ուրեմն նրանք եւս այդ նույն, այսպես ասեմ, սահմանադրական հեղաշրջման մասնակից են։ Իսկ որտեղ են երաշխիքները, որ իշխանապողությունից հետո պատիժ կլինի նրանց հանդեպ։ Երաշխիքներ չկան, բայց դա միակ տարբերակն է, որ հնարավորություն կտա իրապես ազգային հայկական պետություն ստեղծել։ Մեր բոլոր դժբախտությունների պատճառն է, որ Հայաստանում չկա պատասխանատվության ինստիտուտ։ Թե իրավական առումով չի եղել, թե մեր հանրությունը բավականաչափ հասուն չի եղել պատժելու ինքնուրույն։ Գիտեք, Ամերիկայի, որ համարվում է աշխարհում լավագույն դատական համակարգերից մեկը, իհարկե մի քիչ ավելի պարզեցված եղանակով, բայց եթե փիլիսոփայական առումով նայենք, դրա ակունքները կարող են փնտրել Լինչի դատաստանում։ Երբ որ մարդիկ հասկացան, որ շատ ավելի ձեռնտու է, որ իրավական համակարգ կա արդարադատության հարցելուցի, բայց դա եկավ նրանից, որ իրական անպատիժ մարդիկ չէին մնում, որտեղ իրականչուրը զինված է, իրականչուրը կարող է պատժել։ Ես Լինչի դատաստանի կոչ չեմ անում, բայց ես ուզում եմ ասել, որ եթե մենք հայերս ցանկանում ենք պետություն ունենալ, մենք պիտի վերագնահատենք, վերակննենք մեր անցյալը։ Եթե 1920 թվականին, 21 թվականին պատժվեին կարսի հանձնողները, մենք այսօր այս վիճակում չէինք լինի։ Մեր պատմությունը հետևողական անպատասխանատվության մի մեծ շղթա է, եւ այդ շղթան կտրելու համար պիտի պատժվեն, պիտի պատասխանտան։ Սկսած 1991 թվականից բոլորը հատիկ-հատիկ Հայաստանի Հանրապետության, հայկական պետության առջև գործած ցանցանքների համար։ Քանի որ մեր ժամանակը մոտենում է ավարտին, ես ուզում եմ վերադառնանք ամենաառաջին հարցին, երբ նշեցի, որ երբ 16 թվականից մինչև 18 թվական, 19 թվական, 20 թվական ապրիլյանի օրերը մոտենում էին դեպքի հիշելու, միշտ մարդկանց մոտ այլ տրամադրություններ էին։ Դուք համամիտ եք նրա հետ, որ այսօր անտարբեր են բոլորը ամեն ինչի հանդեպ, ու անգամ, չգիտեմ, կյանքեր կորցնելու հանդեպ այդ անտարբերությունը ավելի մեծ է, ու ինչն էլ վտանգավոր է հետագայում պայքարի, նոր պայքար սկսելու համար։ Մարդիկ համատարած ապաթիայի մեջ են, բայց այդ ապաթիան ունի պաշտպանական նշանակություն։ Տարիներ շարունակ հետևողական, տարվող հիբրիդային ինֆորմացիոն պատերազմ է։ Եվ դա բերում է նրան, որ պաշտպանական ռեսուրսները սպառվում են,
ու երկու տարբերակ է բնում, կամ վերջնական սպառվում են եւ մարդը ուղղակի կորցնում է բանականությունը, մյուս դեպքում ինքը ուղղակի անջատվում է եւ սկսում է ապրել իր այսպես կոչված փոքր միջավայրում, փորձելով հնարավորինս խուսափել արտաքին միջավայրի ստրեսացին ազդեցություններից։ Դա է հետևանք։ Ընդամենը այդ դրսևորումն է, դա շատ վատ դրսևորում է, որովհետեւ այդ ապաթիայից կարող են այդպես էլ դուրս չգալ։ Եվ դրա համար եմ ասում, արդյոք հետագա պայքարների համար դա վտանգավոր չէ։ Բնականաբար վտանգավոր է, եթե այդ ապաթիան չլիներ ու մարդիկ, ովքեր այն ուժային կենտրոններ, ովքեր սրա հետևում կանգնած են եւ իրենց գործակատարները շատ լավ դա հասկանում են։ Եվ եթե նկատած լինեք, իրենք հարվածում են բոլոր ճակատներով։ Մշակութային, չգիտեմ, բնապահպանական, ազգային, անվտանգություն, բոլոր ճակատներով հարվածը գնում է, որպեսզի մարդիկ չկարողանան կենտրոնանալ գոնե մի խնդրի լուծման վրա։ Բայց այս խնդիրը, սա գերխնդիր է, բայց դա պիտի լուծվի։ Ինչպես, եթե քո դեմ այդ զենքերը կիրառում են, դու էլ կարող ես այդ նույն մեթոդները, տեխնոլոգիաները հասկանալ, ինչպես է գործում եւ ինչպես կարող ես շրջել։ Սա պայքար է, գիտեք, քաղաքականությունը առհասարակ քաղաքականության մեջ մի աքսիոմագոյություն է, դու կամ հաջողում ես կամ չէ։ Ինչպես ես հաջողում, ինչ մեթոդներով, ինչ եղանակով եւ այլն, եւ այլն, դա ոչ ոքի չի հետաքրքրում։ Գլխավոր արդյունքն է։ Եթե հաջողել ես, ուրեմն դու կենսունակ ես գտնվել։ Քո գաղափարը, քո հնարավորությունները, եթե դու հաջողես։ Այո, ուժողներին չեն դատում։ Ուղղակի մենք պիտի հասկանանք, որ քաղաքականությունը դա իրոք կենաց մահու պայքար է, ինչպես ջունգլում։ Եվ ես փսիխոս կա պատերազմում, ինչպես պատերազմում, քաղաքականությունը ամենասարսափելի պատերազմն է, որովհետև պատերազմում անկախ ամեն ինչից մի քիչ ազնվություն կա։ Հաջող գիտեսով է դիմացին այդ կանգնած ճշտամին։ Քաղաքականության մեջ ուրիշ ձև է։ Քաղաքականության մեջ է որոշվում ազգերի կենսունակությունը։ Դու դեռևս իրավունք ունես մնալ պատմության թատերաբեմի վրա, թե դու արդեն լիարժեք սպառվել ես եւ պիտի հեռանաս։ Դա կարող է թվալ անարդար, բայց ըստ կյանքը հարասարական արդար է։ Ջունգլում ապրում են կենսունակները, ապրում են ավելի արագները, ապրում են ավելի խելացիները, ապրում են, եթե բնության մեջ մեկը չափերով փոքր է, մեկը թույլ է, նշանակում է նա ունենում է մի ֆունկցիա, այո, որը նրան թույլ է տալիս դիմանալ, պաշտպանվել։ Բայց այդ ամեն ինչի հիմքը գիտակցելն է, թե դու որտեղ ես գտնվում եւ պաշտպանվելու ցանկությունն է։ Ոչ թե ուտոպիական աշխարհ ստեղծել ինքներս մեզ համար, որտեղ կա այսպես կոչված արդարություն եւ համարել, որ այդ արդարության օրենքներով, չգիտեմ, մեզ որևէ բան չլինի, չէ, դա արդեն ուղղակի երևի նույնիսկ համազգային հոգեխանգարման ձև է։ Աշխարհընկալումը պիտի փոխվի, պիտի հասկանալ, որտեղ ես գտնվում, եւ չվախենալ պայքարից, որովհետեւ եթե չկա պայքար, չկա կյանք։ Այո, միանշանակ շնորհակալ եմ։ Ես էլ։ Արփի Թոփչյանն էր գործարալիքի տաղավարում եւ Թարմ ուղեղով զրույցներ։ Կհանդիպենք հաջողություն։